Bali, Georgia. Մեր ավտոկրանի տուալետը տեսա, դեպի չան։ Բալի ստես։ Բալի ջոլ։ Բալջո Բալիցս Ջորջան, մարդկետ հետ կապնվեցի, հսա մին ինգրոպեից ինքը հետ կիշտ է, բասի Դու ավելի լավ չէ գայք ընդեղ ավտոկրանը, ժիվոյել կտենայք են եվրո ռեմոնտ զուգարանը։ Ընթացս հանդիպումն է լինում ատոկրեզա լծականի հեկավարների հետ ու զուգարանների մասով էլ որոշակի ուսումնասիրություններ լինում անես, որ բաղտադիր չի կոնկրետ տեսորով հանդիպում ունենք։ Ստեղի ավտոկրանի զուգարան մտնես, չես ուզում կարիքը դուրս տաս, ասես ավելովա մնա մեջ ես, ավելովա մնա մեջ ես, ասում ես։ Այս Շամշան ջան, այս ավտո մաքսատանը զուգարան կա։ Բայց քեշ էս 6 ամիս ասում ենք ամբոթել ասել, ասում ենք։ Ավտո մաքսատանը բերում են տարբեր քաղաքացիների անունով, ասում ենք կներեք, բայց վեճան զուգարան չեն դնալու, դիմաց են։ Հայտարար վիճակը։ Բժիշկի հետ մեզ անալիզ տալի, ասմա հաշչուտը, ստեղել ասմեզ գարուց առաջ յուր չխմես։ Գումարնենք վերստում, հետ ձերկով ես դա չենք տալում։ Հետի խերա, ոչ ինչ։ Ովա կալածովը, առասատները, մեր բարեկարները, մեր մոտիկները, մեր ժորովը։ Չէ։ Ես հարցի մասին ես բազմիցս անդրադարձել եմ,
շատ ուրախ կլինեի։ Մարտպետան ունենալ լիազորություններ ձեր հարցերին պատասխան տալու։ Հարգելիներս, մենք նույնիսկ չունենք տրանսպորտի համար բաժին, որը կհամակարգեր ներմարզային երթուղին ընդհանրապես։ Մենք նույնիսկ աշխատակից չունենք գծված, մասնագետ չունենք մարտպետան։ Մենք չունենք տրանսպորտի վարձուն, ժողովուրդ ջան, այս Թյուրին բռնում է, այս սուտ ինֆորմացիան որ գնում է, ու մարդկանց հանում են փողոց, ստեղծված ստեղծում են մի հատ իրավիճակ ու մարտպետանը դարպես կապ չունի։ Մի քանի ամիս առաջ կարծում հենց ձեր հետ է խոսակցություն ունեցել եմ ես։ Կամ ձեր կազմակերպությունից մարդ կերել ես խոսացել եմ։ Գազի վերաբերյալ։ Չէ, նույնը գազի վերաբերյալ, ախր մենք տնտեսական հարցերով մարզպետան չի կարող մարզում համակարգի գինը, սակագինը, այդ հարցով մարզպետան լիազորություն չունի ժողովրդին։ Ես ես հարցին անդրադարձել եմ ամիսներ առաջ, էլի ասել եմ նույն բանը, հասկանում եք։ Հիմա ունեք, հիմա տրանսպորտի նախարարությունը որպես վարչություն տարածքային կառավարման նախարարության մեջ է, որը ձեր կուրատորն է։ Ապրես, կառուցվածքային փոփոխությունները դեռ վերջնականապես չկայացած, նախարարությունը դեռ վերջնականապես չկայացած որպես այդպիսին տարած գնում ան նրան, որ դուք եք ամբողջ ենթակա։ Հա գնում ան նրան, իրոպե երբոր է տանում դրան։ Ես որպես կառավարության ներկայացուցիչ եմ ասում, բայց որպես նաև մարզպետարանի չէ աշխատակազմի համար։ Հիմա մենք աշխատակազմ հարգելիս, որ դուք նշեցիք այդ վարձունը, մենք չունենք։ Մենք չունենք։ Լիազորությունները չունենք, ճիշտ է ասում։ Մարդ ուղղակի փորձել է միշտ օգտակար լինի քաղաքացիներն ու քաղաքացիները հաստատ գնալի, բայց դա չի նշանակում, ինքը համակարգման իրավասություն ունի, ժողովուրդ ջան։ Ես քաղաքացին գիտի, որ 2 տարի է, ես որպես ավտովարողների պաշտպանության լիդեր նախագահ պայքարում եմ տրանսպորտը ենթակայության տակ մտնի մարզպետի, մարզպետանի, չէ՞։ Մինչև հեղափոխությունը դեմ 2 տարի առաջ։ Հիմա մինչև այդ գործընթացը սկսի, ես շատ ուրախ եմ, որ տարածքային կառավարումն է գնալու ու դուք եք ձեր տաքսին ու փոխադրումները կազմակերպել։ Այ շալա, երբ որ բայց ու չի նշանակում հիմա մենք գնանք դու մի ամիս է սպասենք, թե չէ, չէ, ինչ եմ ասում։ Հա երբ որ վերջնականպես կառույցը կհաստատվի, ձևավորվի ու մենք ունենանք լիազորություն, ես այդ ժամանակ իրավացում կունեմ ձեր հարցին պատասխանելու ներմարզային երթուղին համակարգման ներում։ Այդ հաստատ հիմա գազարացականների սեփականատերերին կանչեք։ Ասեք ընկեր, որ լցնում են, ո՞նց է լինում, կիլոն իջնում է, ո՞նց։ Ես մարդիկ ոչ կարող եք ասել։ Այսօր մի բան ասեմ, այս հարցը լուծեմ։ Լրի չեմ ասել կառավարության իսկ հետևում եմ, բայց եթե չեմ սխալվում, այսօր քննարկում եղել է կառավարությունում, հարցը բարձրացավ համապատասխան հանձնաժողով, ասեցին ուսումներ անում, ընդհանրապես հիմա մարզերով սա ցույց է դնում։ Վանաձորն եղել է Գյուղի, հիմա Արմավիրում Էշմիածինցիկետ եկին են, ցավը տան։ Արեք եզը պայմանը։ Առաջին մարզպետն ես, գնա վարչապետին ասա, այս կիլո միջոր խառնաշփոթ։ Ճանաչ, արեք եզը պայմանը։ Մի հատ հասկանան, թե ձեր ներկայացած բաժնի շալա հաստատ մյուս կողմի արած քայլերը իրավական են, իրավական դաշտում են, թե ոչ։ Հիմա դες դու ասում ես ինքը բերում ասում ես, չգիտեմ, ես կանով դա տալիս է, չէ, ես չգիտեմ, արդյոք ինքը իրավասվել բան անել է, չէ։ Դու գազարացակային սեփականատերի մասին ասացիք, ասիք որ իրանք լցում են միջև ճնշումը 200 առաջ լցել են 250 ճնշումով, հիմա նույն գինը տալիս ես 200 են լցնում, 200-ը դառնում է 160, բայց կիլոն չպիտի իջնի, ու դու քշում ես 100 կիլոմետր պատից։ Այս մարդիկ բիզնես են անում, ուղևորով փոխադրումով են զբաղվում, հենց այնպես քաղաքական։ Եթե անօրինական իրանք զրած քայլերը, դե բայց ենք եկե պատասխան։ Այդ մարդիկ կպատժվեն, բայց ես հիմա չեմ կարող, հենց ես բայց ձեզ ասեմ, անօրինականը դա անօրինական չի։ Հա շատ է ժողով շան, հիմա այդ եմ ասում, ես անեմ ձեզ երկակայության տակ մտնենք, ամեն մարդ իր տրանսպորտը կարգավորի, տրանսպորտի նախարարությունն ո՞վ է, որ ամբողջ Հայաստանի մասին լիցենզավորման կարգ գցի։ Այ դու կգցեք, քաղաքում կլինի 400 դրամ, այս վիճակ, այս կարգավիճակով ասենք կգցեք։ Նույնն էլ ավտոբուսները, ոչ թե ամբողջ Հայաստանում, միտեղ հարուստ են ապրում Երևանում, աղքա ջորդը պիտի բամբակաշատ գյուղի տաքսիստը բերի շոչիկ դնի, պարզա պիտի տարբեր լինի։ Հիմա մենք գնում ենք նրան, որ գանք ձեր հետ նստենք, ասենք այս մարզի տրանսպորտը ավտոկայանը ձեզ լինի, բոլորը ձեզ պատկանան, այս ամբողջ գործառույթները դուք իրականացրեք, բայց հիմա դնենք հենա մի կոմ, էդի մեզ օգուտ կբերեն ձեզ, չգիտեմ երբ, երևի սեպտեմբերից սկսած։ Հիմա այս մարտիկ ո՞նց անեն 5 ժամով քշեն, 10 օր անցել, մայիսի 1-ից սկսել են 10 օր, հետո խառնվել են իրար։ Հիմա դու այդ մի 3 ամիս 5 ժամով ճնշումով քշենք,
Հետո նոր գանք դնանք այս կիլոն ինչ է, այս ինչ հորինի, շան գլուխը հորդյա ծավա։ Գազը կիլո չեն կանատան, պարոն մարդ, ես գնային հարցը։ Ովա։ Բանանը, մի տեղ ոնց 250-ա, մի տեղ 260, մի տեղ 300, 310, այդ գնային հարցը։ Շոշան, դտսվարվան որովչում իշկանա վաճառում, բայց եթե տեղ անույնական ինչ-որ բանանում, կա համապատասխան հասնարժողով։ Անույնական ես ասեցի 250-ից միջև 320, այդ ոնց է։ Հասնարժողով վերահսկում է։ Պայման իմ երեխին մի հատ հասուտի, իսկ իրան գտեն խոզի միս, այդ ոնց կլինես։ Պարոն Մարտեր, քանի որ դուք եք այդ օղական հանդիսանը, որ մենք վերես մեր խոսքը, ավելի վերև բարձանա, դրա համար եկել ենք ձեզ ենք դիմել, որ ասել ենք, ունենք մենք այս խնդրեմը, դուք մեզ առաջարկեք այս լուծումը, ասեք հարգելիները, սպասեք 10 օր կամ մի օր, երկու օր, ես հասկանամ, ում եմ դիմում կամ ում որ դիմել եք, մեզ ինչ դեմ է դրա համար է, ինչ եմ ամենում ած էր ճամասությունները։ Երբ որ համակարգմանա վերաբերում, նորից եմ գրկում, ներ մարզային երթուղին, եթե դրանա վերաբերում, մարսպետան լիազրություն չունի համակարգելու։ Ես չեմ կարողացել թե որ դիցը որոշության պետք է ձեզ կստանա։ Ոդես չունես։ Մենք ամեն ինչ։ Այ եթե գլի ես կարոս հասկան փոփոխությունը կվերջան այդ ժամանակ ո՞նց թեմա կփոսանք։ Իսկ մյուս խնդիրները որ կարողացան այդ ժամանակ ո՞նց նստենք սպասենք որ այդ ժողովը լինի։ Խառնում եք տարբեր պահանջներ եք ներկայացրել։ Տարբեր պահանջներ եք ներկայացրել։ Հետոյի համար։ Ներ մարզային երթուղին համակարգման վերաբերյալ խնդիրը կթողեն կարոսվածքային փոփոխություններից հետո։ Դա ուրիշ հարց է։ Գնի վերաբերյալ, ճշմամ վերաբերյալ, այդ ամեն ինչ հեսա մենք կնստենք հակաշուկան վարձան չնայած որ իրանք էլի եմ ասում, հուսամ մենք հին աշխատեքսես մարտիկան ոտոք այդ վարձունից մնացել են, ճիշտ եմ ուշանում։ Մենք էլ դիտականի կանչեք հրավիրեք, դուք բացադրիք կիլո խորանարդի թիմ։ Հիմա ես չինին այդ ամեն ինչ, ես առաջարկում եմ։ Կառավարությունը ես առաջարկում եմ ձեզանից մի 4-5 հոգի մարդ, որ շատ ավելի լավ մանրամասն տիրապետում են ամիջին։ Գնստեն մեր աշխատակիցները, այդ կցուցակական գույքակրեն։ Այդ խնդիրները կլցնեն։ Գյոշյան։ Կլիցկավորենք, եթե կթրելա։ Հիմա առաջարկում եմ 4-5 հոգով, 4-5 հոգով։ Գնստեն մարսպետանի մեր աշխատակիցների հետ, դուք հերթով քշանալեք, թե ինչ խնդիրներ կան։ Կամ ի՞նչ խնդիր են առաջացած փոփոխություններից։ Մենք հիմա կարող ենք սերը քննել, ձեզ ասեմ, բառը մասնակ։ Մենք այդ խնդիրները տանումը առաջվում են, կարելի չի ասել։ Գնացի խնդիրը դեդել ու ձեզ ուրիշ բացատրված չի տալ։ Ճանապարհ անցնելու կամ գնալու։ Հիմա ես շատ կարծողական բանով ասեմ, Ժոշան, այս կանով հիմա ես ցտեմ շատ։ Իշխանը մենք կլինի 4-5 հոգի ձեր մեջից մարտիկ նստեն աշխատանքային խմբով, մարսպետանի համապատասխան աշխատակիցներ նստեն։ Հասկանաք, դուք թելադրեք, ասեք, այս խնդիրը կա, այս խնդիրը կա, այս խնդիրը կա։ Եթե բացատրությունը ես չեմ կարա գտնել մարսպետանի կառավարությունից, գործի ճշտը։ Ավելի կարծողական չի լինի։ Այսօր մի խնդիր է, գազի խնդիրն է։ Շատ լավ։ Հիմա որ իզուք տեղը չխոսանք, այլ ես գիտեմ, որ խնդիրներ շատ է, իհարկե խնդիրներ շատ է։ Որ հերթով չսկսենք թելադրել, կարեք միապամից ասենք այդ աշխատանքային խմբին, որ առկայական լինի մեր կոնսալտացիա։ Այ հիմա որ մենք առանձնանանք, նստենք դուք թելադրեք, ամեն հարցի վերաբերյալ կասենք պատասխանատու անձը կամ պատասխանատու կառույցը որը նա։ Դա ավելի ճիշտ չի լինի։ Շատ հարց չունենք, եթե նույն բանը տվեք, ասենք 1000-ը բան ենք ասելու, 6000-ով տալիս ենք ամբողջ օր քշում ենք, սպասարկում ենք։ Հիմա տալիս ենք 6000, չի երիկում մի հատ էլ 3000 են տալի, 9000 չայևոն, որ հաջորդ օրը նոր գնալ։ Բլուշ չայվալ 300-ը լամենի 1000-ը որտեղից հայտնվել։ Այդտեղ հարցնում եմ։ Հիմա ավելի առանձնական հարցնում եմ, ի՞նչ չկնստեմ։ Աշխատանքային համեստը։ Ժողովրդան, այսքանը հիմա ես երկար չեմ կարող նստել, մեկը չկա, մեկը չի։ Առանձնանը որ մարսպետանի աշխատակիցից ես իմանամ ու եմ ասում, նստեն ձեր հետ, հատիկ առանձին նշեք, ասենք դա։ Բայց կոնկրետ եղավ կա։ Որ կարակ մեզ ասեք, որ մեզ պատասխան։ Հիմա ինձ ասում, առանձն ասեք 4-5 հոգի ձեզանից մարսպետան աշխատեք, ասեմ ես դուս սենյակում մեզ դեկանեք։ Հիմա հարցա։ Երեք հատ հարց։ Հասկացան, թող պարոն մարտակունը ձեր աշխատակիցը կա, մենք պետք է այլ ելավ կարամ ես ապտասարսում դեղ ուստեմ միակալ ուստեմ անձը շալա բոլորն է թող ասեն համերը նույն հանց շալա հիմա աշխատակի բալոն նա տեղա կգույկագրեն ձեր խնդիրները ու կհասկանան ամեն խնդրի առջև եղած հնարավոր լուծումները ու համապատասխան պատասխանը։ Ու հետո անդրադառնա։ Եվ որ ասում ենք, վատա ես շատ լավ տեղակ եմ, ասենք շատ հարցեր չի կարելի լինի լավ։ Շատ լավ պատկերացնում։ Դեռ կոնկրետ հասկանանք, թե հարցալուծելու համար ու՞մ կարա դիմել։ Ուրեմն ես վերջնական սպառող եմ, բայց բանը մարդ։ Գազի վերջնական սպառողին
անկեղծ էլի բոլորս էլ հաստատ այդ միտքը կպննենք, որ չի հետաքրքրում գազի խտություն, գազի ճնշում, գազի ես, գազի վերջնական սպառողին հետաքրքրում է մի բան, ինքը ինչքան վճարեց եւ այդ վճարի դիմաց ինչքան ճանապարհ անցավ։ Եթե անկեղծ լինենք մեր ընդհանուր, եթե ամփոփենք այս մեր բողոքների շրջանը, ցած ամփոփիա դեպի վերջնական սպառողին հետաքրքրում է ինչքան վճարեց, ճանապարհ անցավ։ Հիմա դուք արդեն չի ասեմ կամ նստի կամ հելի, հետո լսել եք գազի ճնշումը ինչքան ախի իշի, այս վերջ ես մարտը դա ես փորձում եմ նշել եմ օրիգինալները դես հարցերը առանձին տարածիկ բանալ։ Լավ, պարոն Մարսպետ, մի հարց էլի։ Առանձին առանձին։ Դե շատ գլոբալ է ներկայացնում ձեր ցավը տանեմ, ասեմ, մարամասեն, նստենք առանձին առանձին գրենք, շատ գլոբալ է ներկայացում։ Ասում եմ, ես որպես պարող վերջնական գինը թանկա, ես գինը չեմ կարա վերահսկեմ։ Կա կառավարության որոշում, որ գազը պետք է վաճառվի կիլոգրամով։ Դա կառավարության որոշումն է։ Ու ինչքան։ Այդ ամենի մասին դու տեղեկ եք եղել։ Որոշե։ Հիմա չհասկանամ, կոնկրետ որ գազալցակայանում ինչ կանեն ասում։ Պարոն Մարպետ, ո՞նց հասկանալ։ Եկե խոսքի հիմա հացը ամբողջ մարդու դանդա նույն բաննա, ամբողջ մարդու։ Ամենը 140-ը, սա 140-ը, չէ՞, ամենտեղ։ Ո՞նց է վերահսկվում հացը, գինը, նույն գինն է։ Էսի չեն կարող վերահսկել։ Ես քի ես մի անց պիտի քշեմ կամ հոկտեմբերյան գազը։ Ոչ թե ժամերանը նույնն է ապրել։ Իսկ երեք ժամերանը իսկ երեք ես մի անցից եկել եմ հոկտեմբերյան գազը ցելու 255 դրամով, իմը ավելի շատ ապրնե քան ես մի անցի 300 դրամի գազալցակայանը։ Այդ ո՞նց հասկանա։ 255 կիլոյի մեջ 45 դրամ, պակասը մեր մոտինի ցանգը բռնե, ո՞նց հասկանա։ Բայց վերահսկումը ո՞նա։ Մենք եթե գցենք մեր վրա դրա է վերահսկումը, մենք կարող ենք վերահսկել։ Չէ, բացի դա, ես բաշխում եմ որոշումը հիմա կնստեք, դասեք, ես գազալցակայան, ես կանեմ կարը, ես գազալցակայան, ես կանեմ կարը։ Ես այդ ամեն ինչը քույկակացնում եմ, պաշտոնապես կներկայացնեմ։ Ձեր աշխատակիցներից ինչ որ մեկը կարա, ինձ ասի 1 կիլոգրամ է գազը իրան կարա կիլոյով տան թե չէ։ Եթե այդ հարցին պատասխանել հալալա։ Դա կառավարության որոշում, որ գազը պետք է վաճառվի կիլոգրամ։ Ո՞նց։ Հիմա ես գինը չեմ։ Այդ նույն ապարատով։ Ես գինը չեմ կարող։ Չէ, գինը չէ, նույն ապարատով կիլոգրամ։ Ես տեխնիկական հարցերով ծեր հարցին չեմ կարող։ Ճիշտ է։ Ես գազի, գազի վաճառքի մասնակից չեմ։ Ես վստահ եմ, որ ձեր մարքեթարանում ոչ մեկ այդ հարցին չի պատասխանի։ Դրանը մենք չունենք այդ մարդու հարցը։ Ասեմ, իսկ դուք որպես մարսպետ երբ որ կառավարությունը որոշում հանեց, որ պետքա վաճառվի կիլոգրամ։ Այո։ Դուք ձեր մարզի բնակիչների համար հարց տվեցիք, որ եթե կիլոգրամով են վաճառում, դա բնակչին օգուտ է թե վնաս։ Դե ուրեմն, այսինքն մասնագետները հաշվարկել են։ Մենք դառնում ենք նույն կետին։ Չէ, այստեղ ի՞նչ է։ Դուք հիմա ասում եք, կառավարության որոշումն է, որ կիլոգրամով վաճառել։ Այսինքն, եթե ես լինեի նստած, հաշվի հարց կտայի։ Հիմա վարորդի համար գազը քշող կամ տաքսի քշող, դա օգուտ է թե վնաս։ Դուրս եկա, որ վնաս է։ Դա օգուտ չկա։ Այսինքն հանգացա մարդկանց համար։ Հիմա ի՞նչ խնդիր։ Հիմա առաջարկ տրանսպորտի բաժնի պետք է առաջարկ դնա։ Չէ, հիմա դուք ասում եք, ես դրա համար ասում եմ, դուք վերացական հարցեր եք գալիս, դուք ես ասեք, դուք են ասեք, ես առաքայական եմ խոսում, արեք թվարկեք, ես գազալցական մեզ գալիս եմ պատասխան։ Հիմա արեք նստեք, մարդ կանգնած չեք խոսում։ Դներեք, նորով չեմ վերացական միլիոն բառ մանել, լավ, ես եմ պատասխան գալիս։ Հիմա գրում է, իզ մեր պատասխանը եւ ստանանք։ Չորեք շատ։ Երբ այդ հարցը ուրիկա գրեք, վերջացեք, ինձ հետ կապում եք։ Լավ։ Չէ, ինչքան ժա, ուզում եք կոնտակտային անձի անուն եք տալիս, հերախոսի համար եք տալիս, չգիտեմ։ Ձեր մեջից ուզում եք 3 օկանոն տվեք, 10 օկանոն տվեք։ Մենք ամեն առաջընթացի դեպքում, ամեն նորության դեպքում կզանգեն ձեր հետ հաշվետու կլինեն։ Կասեն ձեր ներկացը, սեղա ներկացը պատասխան ձեր։ Երկրորդ ուզում եմ ասել, որ ասեք իմանալը ասել 10 օրից չեն աշխատել։ Չեն գործ, չեն գործ 10 օր։ Ասեք 10 օր, 10 չէ, ժողովուրդ ջան, այդ ժամանակ տվեք։ Դժվարա հիմա իմ ասածը շարժվենք, հետո հասկանանք ժամկետների վերաբերյալ։ Դժվար է իմ ասած բանը։ Ո՞վ գազը լցակ չի։ Դե հիմա ասեք, ես իմանում եմ զանգում։ Եկեք սենց անենք, թող գազը լցականները ձեր այդ պայմանով, մի՛ ես միչև ամսի 1-ը նույն գնով լցնել, միչև դու գործ չունես։
Եկավա 20 օրից հետո ասել։ Հա։ Մենք 20 օր ինձ գնով քշենք։ Գնանք ճնշումով լսենք հաջողություն անենք։ Ո՞վ տակ կտա, դուք իրանց կօգնեք, եթե ձեր ողնա։ Ես մենք վախվում ենք, խնդրում ենք։ Ես ձեզ շատ ճնշումով լսենք, ինձ ձերով։ Մինչև 30 արեք պաշտոնապես։ Հիմա նստենք այդ ամիջը գրենք, դարձնենք դիմում հայտ մարս պետարան, որ ես իրավասուն լինեմ ի պաշտոն ձեր հարցին պատասխանելու։ Հիմա ձեր առաջ բերած հարցերից մեծ մասը վերացականա հետին թվովա։ Հիմա ես առաջնական բան եմ առաջարկում։ Ինչ եք ուզում, որ ամբողջ մարդը քշեն այդ համաձայն։ Ահա նորից եմ քննարկում ձեզ։ Արեք պաշտոնապես ներկայացնեք դիում հայ, ես այդ հայտը զբաղվում, հասկանում եմ։ Առաջին կետում ունեմ ես գնում եմ։ Այդ պատասխանը։ Բաղվում եմ։ Երբ կլինի մի ոպե լավ էլ։ Հիմա ոտքի վերաբերից հաշվում եմ։ Անհատապես, որովհետև ես քան մարդ ասենք։ Արա։ Արա, եթե աշխատանք, արեք շադրենք, արեք շադրենք, կոնկրետ, ըստակ շադրենք։ Սպասեք, էլի, սպասեք, ով է գրում, դուք եք գրել։ Նստեք գրեք։ Նստեք, վերջում ենք այսա ժամկետը կասենք, այդ ժամկետը։ Գրեք գրանունները, ավի ասեք, մի ամիս հետո պատասխան, մի ամիս հետո։ Ավես ով գրում, ասեք, ես ժողովան ասում եմ։ Ասում եմ, որ բայց առավելություն որոշման խնդիրն ասել։ Իրան փորձագետների հետ աշխատում են։ Մեզ պետք է բաղմանի ծառայությունը։ Հիմա նստեք խաղակցին։ Դա դուք դեր եք ժողովրդական։ Մեկը Ենում բանանին է։ Բանանից գծերը չքշվի։ Մենք արած ստորագրենք։ Սաղան ազգանով ստորագրենք դառնա դիմա։ Մենք պատրաստ ենք որպես ստորագրենք։ Այն մասով ինչ է Չէ, բայց հարցը նայած բանը ասում եմ, որ գալիս եմ ամենասկզբից կարծողական առաջարկ եմ անում, պարտադիր պետք է լսենք միջև ասում եմ։ Եկած ես առաջի վարկյանց ասել եմ, արեք պաշտոնապես ներկայացնեմ, որ պաշտոնապես պատասխան կտամ ձեր ժողովուրդ։ Որ դուք հասկանաք, ոտի վրա չարցնեք, ասեք վատես, ասեմ վատը կամ լավ։ Դե չի լինում, չեմ ես բաղվանից 5 գնով։ Դու շատ եք ասել, ես ձեր քննարկեմ, դա մեր կարիք չէ։ 10 օր շատ է։ Շատ եմ հասկանում։ Մենք հիմնականի կետը լինելու են, ներկայացում են կետ ապկետ պատասխանները հապաքիվարկեն։ Կետ ապկետ։ Ին գնով չէ մինչև հարցի որոշում, առաջի կետ դերի։ Բանկուր գինը։ Դերի, չի ասացին ինչ հարց։ Ին գնով հարց չէ։ Կապի նախարարը Երևանում այցելել է Սկիլիկիայի ավտոկայան և այնտեղ բազմաթիվ չարաշահումներ, հակասանիտարական վիճակ հայտնաբերեց։ Հիմա այստեղի ավտոկայանում էլ մարդիկ արդարացիորեն բարձրաձայնում են, որ անգամ սանհանգույց չկա, որպես մարզի թիվ 1 ղեկավար։ Դուք լսում եք, ես ինչ եի ասում։ Իրանք ուրիշ հարց են քննարկում, իրանք գազի։ Ինձ հիմա ավելի շատ է նույնն էլ այդ հարցը։ Հիմա այս մարդկանց նաև հետաքրքրում է, կխնդրեին, որպեսզի դուք ոչ թե հիմա բարձրանայիք կաբինետ, այլ այցելեք ավտոկայան, ձեր սեփական աչքերով տեսնեք այդ հակասանիտարական վիճակը։ Դա չկա, որպեսզի ես գնամ այնտեղ այցելեմ ու հասկանամ, որ ժողովրդին ճիշտ բաներ ասում։ Ես հավատում եմ։ Ես կարիք չունեմ գնամ։ Շատ վատա։ Շատ լավ, ներկայացնում եմ վատը։ Հիմա կհասկանանք, ով է զբաղվում չանում, կա համապատասխան հանձնարարական, կզբաղվեն, կհասկանամ, ով է զբաղվում պատասխանատվությունը։ Պարտադիր չի ես գնամ այնտեղ կանգնեմ, հասկանամ, որ ես կան մարդ եք այստեղ հավաքվելը, որ ինձ ասի վատը, ես է գնամ ստուգեմ, որ իմանամ վատը։ Երևանում, Երևան, կապի նախարարի քայլը օգուտ տվեց։ Ու հիմա այգին ու ձեր քայլը օգուտ կտա, եթե գնաք։ Շատ լավ, հիմա կգնան, կստուգեն։ Եղավ։ Երեք հիմա այլ առաջին բանկինը քաթա ավտոկայանը։ Ջուր էլ չկա, նույնիսկ ջուր չկա։ Երեք հիմա այլ առաջին բանկինը քաթա ավտոկայանը։ Ամենից դի ցույց անենք նոր ցույցը, ճակ որ ցույցը։ Մի տարիա ցույց։ Մերանք ասելով ամեն ինչն էլ որը որից հետո։ Որը չասիք, ինչ չասիք։ Ամեն դասը դանդաղ նայեք, ես գնացեք, մի գնացեք, ավեք, ստես ստորագրեք։ Ինչ արի դու ասաց։
Մի վերջը ինչ եղավ։ Նա բան չէր, վերջ չէր։ Վերջը գնա մերը արի սիրեմ։ Վերջը գնա մերը արի սիրեմ։ Մերը ձե գելի սիրեմ։ Էտան գազելները նկարի։ Սիրեմ որ ճամփեքը փակել որ հարցի լուծում տա։ Այս էդ դո պանյա ապրես կա։ Կարենք որ միշտ այդ հարցն ենք ուզեցել բարձրացնենք որ սա հոկտեմբերյանի ճանապարհ չկա չէ։ Ահա դե գիտեմ դե կարել եմ արքային ախպեր։ Էդի նկարել եմ։ Հա։ Հրավիրել եք ավտոկայան, չէ։ Հրավիրել ենք ավտոկայան։ Մարսպետին։ Հա, չի եկի ավտոկայան։ Ինքնա մեզի կանչ էստեղ։ Բայց ինչի համար մենք պարտավոր ենք մենք Ոեսի հակը դարաշրջան չի որ իրան կանչեն մենք այդ բան։ Ես ինչ չէ, ճամփեք վիճակը չեն կարող չենք։ Միացի թե հիմա տանեմ, հեսա իմ ավտոն է, տանեմ քեզի ճանապարհներ ցույց տամ, ստես 100 թաղամասը, տեխնիկումի ճանապարհներ։ Սաղ փոսեր։ Սաղ քանդած որ մարդիկ դեղեր են, խմում մեջքից ավերի մարդ։ Երբ դինա բարդ բանի փոքր մոտերը,